Վան վարչական շրջանի Աճառյան փողոցի սկզբնամասում կառուցվող Ավան Թաուերս համալիրում շինարարական աշխատանքները բուռն ընթացքի մեջ են։ Մոտ 1 տարի առաջ մեկնարկած երկաթբետոնե հիմնակմախքի աշխատանքներն արդեն իսկ 50%-ից ավելի իրականացված են։ Համալիրում մեկնարկել են նաև պատերի շարման, ենթակառուցվածքների անցկացման աշխատանքները։ Աշխատանքներն արագ ու որակով իրականացնելու նպատակով տեղում գործարկվել է բետոնի արտադրության ժամանակակից գործարան։ Համալիրի առաջին փուլը ներառում է 8 մասնաշենք և 1670 բնակարան, որի 80%-ից ավելին արդեն գտել են իրենց սեփականատերերին։ Ավան Թաուերսը այն բացառիկ համալիրներից է, որտեղ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ իրականացվել է հանրային ծառայողներին բնակարաններով ապահովման քաղաքաշինական ծրագիր, որի շրջանակում մոտ 1000 հանրային ծառայող բնակարան է ձեռք բերել պրեմիում դասի համալիրից։ Ավան Թաուերսը գտնվում է Երևան քաղաքի ամենաբարենպաստ կլիմայական գոտիներից մեկում։ Աչքի է ընկնում իր բնակարաններից բացվող շքեղ տեսարաններով, հարուստ ենթակառուցվածքներով և հարմարավետ կենցաղի համար անհրաժեշտ հարմարություններով։ 2027 թվականին համալիրն իր դռները կբացի ապագա բնակիչների առաջ լիովին բարեկարգ, գազաֆիկացված և ենթակառուցվածքներով հարուստ իր միջավայրով։